Հարգելի բարեկամներ, քանի որ մեր կանանց միջազգային տոնը մոտենում է, Արտակը մի գեղեցիկ երգեր նվիրել է ինձ, ուզում եմ սիրով նվիրել բոլոր կանանց, չնայած մի քիչ շուտ է, բայց սրտանց ուզում եմ նվիրել բոլոր կանանց, մայրերին, աղջիկներին, ծափարում ենք միան, բոլորս միասին։ Դուք մեր կարոնն է, որ տալիս եք մեզ կյանք, քիչ է ամենը, ինչ էլ որ մենք ձեզ տանք, շնորհավորթող լինի ձեր տոնը բարի, մայրեր, քույրեր, աղջիկներ սիրելի. Դուք մեր կարոնն է, որ տալիս եք մեզ կյանք, քիչ է ամենը, ինչ էլ որ մենք ձեզ տանք, շնորհավորթող լինի ձեր տոնը բարի, մայրեր, քույրեր, աղջիկներ սիրելի. Կանանց տոնն է մեկամից, ծաղիկներն են հյուր գալիս, ջերմ ու տաք են արևից, ձեր սերն է մեզ կյանք տալիս. Կանանց տոնն է մեկամից, ծաղիկներն են նելող ու բարի, ձեր աչքերու հեքիաթն է այս աշխարի, այս երկաթող նվեր լինի ձեր տոնի, մայրեր, քույրեր, աղջիկներ սիրելի. Դուք միշտ կրկուշ եք, միշտ նելող ու բարի, ձեր աչքերու հեքիաթն է այս աշխարի, այս երկաթող նվեր լինի ձեր տոնի, մայրեր, քույրեր, աղջիկներ սիրելի. Կանանց տոնն է մեկամից, ծաղիկներն են հյուր գալիս, ջերմ ու տաք են արևից, ձեր սերն է մեզ կյանք տալիս. Կանանց տոնն է մեկամից, ծաղիկներն են հյուր գալիս, Thank you.